Բարև ձեզ ժողովուրդ ջան, մենք ես այսօր հյուրընկալել եմ իմ հայրեն պրիятелին եղնի լավ բարեկամ Արտուր Համբարձումյանին, դուք երևի իրան արդեն շատ տեսել եք, ճանաչում եք, ոնց է, օֆիցիալ պաշտոնով ոնց ներկա, դու մի հատ ներկայացնում եմ սովորական գյումրեցի եմ ես այդպես սովորական գյումրեցի Արտուր, բայց ինքը ուրիշ շատ տաղաններ էլ ունի Արտուր ջան, գիտես ինչն էր պատճառը բանը այս հանդիպման ես այս վերջերս ժողովրդի հետ խոսալուց շատ կնկատեմ ուժեղ քսենոֆոբիայի արտահայտություն հանձինս ռուսոֆոբիայի, քսենոֆոբիայի տարբերակներից մեկը որպես դու որպես ասենք հասարակական գործիչ ինչ-որ չափով դաժե անալիտիկ էի ուզենայի կարծիքդ մի հատ այդ մասին մեր քաղաքի վիճակի մասին ու ընդհանրապես կարող է հանրապետության էլի ինչով է պայմանավորված այդ բանը էլի երևույթը Հայաստանում որտեղ առաջ այդպես բան չեմ նկատել ես էլի մի տոտալ տարածված ռուսոֆոբիա խնդրեմ տեսեք ընդհանրապես ես կարծում եմ որ նախ իրոք համաձայն եմ ձեզ հետ որ սա շատ է տարածված ֆոբիաները թե անհատ մարդկանց, թե ազգերին նորմալ ապրելու հնարավորություն չեն տալիս, նորմալ զարգանալու հնարավորություն չեն տալիս։ Նույնիսկ եթե դու ունես թշնամիներ, թշնամու նկատմամբ ֆոբիաներ ունենալը կաշկանդում է քո զարգացումը։ Այն միշտ արգելակող բան է կատարում, թե մարդու մոտ, թե ազգերի մոտ, արգելակող դերակատարություն ունի։ Ֆոբիան վախ չէ, այո, այլատիացություն է, այն ինչ դուք ասում եք քսենոֆոբիան, դա այլատիացությունն է, վախերն են, որը հատուկ է մեզ։ Եվ ես կարծում եմ, որ վերջին 30 տարիների ընթացքում մենք ունեցել ենք մի քանի կարևոր խնդիրներ լուծելու։ Առաջինը Ղարաբաղյան հարցն է եղել, որը տեսանք թե հայ ջոջերը ինչպես ճակերտավոր լուծեցին։ Երկրորդ եւ Ղարաբաղյան հարցը ուներ քաղաքական, ռազմական եւ դիվանագիտական բաղադրիչներ լուծման երկրորդ կարևոր հարցը ազգի արժեվ ծառացած, որը միգուցե վտանգավորության աստիճանով ավելի բարդ է լուծելը, դա Երևանի երկենտրոնացումն է, 1% տարածքի վրա ամբողջությամբ Երևանը կարելի ասել ներծծում է Հայաստանի Հանրապետության կարող ուժերը, եւ սա սոսկալի խնդիր է, հաշվի առնելով Հայաստանի սեյսմոակտիվ իրավիճակը, որում գտնվում է, եւ այն եւս ունի քաղաքական ենթադրում է քաղաքական լուծումներ, տնտեսական լուծումներ եւ երրորդ հարցը սա տարածված քսենոֆոբիան է, այլատիացությունը։ Հիմա տեսեք, մինչեւ ռուսոֆոբիային վերադառնալը, ռուսոֆոբիայի մասին խոսելը, ընդհանրապես ճշմարտությունը, ինչպես ասում էր Չհադաևը, ավելի բարձր է, քան հայրենիքը։ Եվ ես դրան միշտ ավելացնում եմ, եթե ինչքան շատ են այն մարդիկ, ովքեր ճշմարտությունը հայրենիքից բարձր են դասում, այդքան ինքը հայրենիքն է զարգանում եւ ուժեղանում։ Հիմա տեսեք, հայկական քսենոֆոբիան շատ տարբեր է, շատ լայն սպեկտր է ընդգրկում եւ երբեմն շատ ունենում է շատ անհասկանալի դրսևորումներ է ունենում։ Բերեմ օրինակներ։ Հայաստանում իսլամոֆոբիա կա, իհարկե կա։ Եթե մեր կողքը ինչ-որ մեկը նամազ անի, ես ձեզ վստահեցնում եմ, որ շատերը այդ մարդուն կնայեն շատ բարձրից, կամարանքով, միգուցե ատելությամբ, հա։ Եվ սա ունի բնական պատճառներ ունի սա։ Բայց մյուս կողմից Հայաստանի Հանրապետությունը հիմա դուք տեսնում եք, թե ինչպիսի մեծ սեր կա, մեծ հարգանք եւ վստահություն կա Իրանի նկատմամբ, չէ՞։ Սա անհասկանալի սիմբիոզ է։ Իրանը մեզ կպաշտպանի, Իրանը Զանգեզուրը չի թողնի, որ հանկարծ որևէ իրադարձություն տեղի ունենա, բայց Իրանը մեծ իսլամական պետություն է։ Այսինքն այստեղ առաջանում է պարադոքս եւ այն բացատրելը կարելի է միայն մեկ պատճառով։ Իհարկե կա պատմական կոնտեքստ, բայց նաեւ սրա հետ զուգահեռ կա եղել է երևի մեծ պրոպագանդա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Իրանը այն քիչ պետություններից մեկն էր, որը իր ղեկավարի շուրթերով 44 օրյա պատերազմի ընթացքում երկու անգամ, մեկը խորհրդական Ալի Խամենեի, մյուսը
հենց Ալի Խամենեին հոկտեմբերի 16-ին ասաց, որ հայերը պետք է դուրս գան գրավյալ տարածքներից եւ մի քանի անգամ շնորհավորեց Ադրբեջանին։ Տեսեք, անհասկանալի դրսևորումներ։ Իսլամաֆոբիան Իրանի նկատմամբ սիրո հետ։ Մեկ այլ բան բերեմ, մեկ այլ օրինակ բերեմ անհասկանալի դրսևորման։ Տարածված անտիսեմիտիզմը։ Ես երբ դասավանդում էի Շիրակի պետական համալսարանում, այսպես փոքրիկ ապրոս արեցի, մասնակցեցին մոտավորապես 500 այսպես կոչված ռեսպոնդենտներ եւ հարց էի տալիս։ Ըստ ձեզ արդար կլինի, որ Երուսաղեմը ում պատկանի։ Արաբներին, պաղեստինցի արաբներին, թե հրեաներին։ Եվ մեծ մասը ճնշող մոտավորապես 90% եւ ավելին ասում են արաբներին պիտի պատկանի Երուսաղեմը։ Մենք քրիստոնյաներ ենք, մենք կարծում ենք, որ այն պիտի պատկանի արաբներին, բայց սրա հետ զուգահեռ մենք կարող ենք տեսնել մեր հարևանության բազմաթիվ Դավիթներ, բազմաթիվ Աբրահամներ, բազմաթիվ եւ Մովսեսներ եւ այսպես շարունակ, այսինքն մի կողմից նույնիսկ բանը հասնում է նրան, որ շատ դեպքերում ցեղասպանությունը դու էլ հանդիպած կլինես, կան մարդիկ, ովքեր ասում են, որ դա հрьяաների ձեռքի գործն է եղել, ուղղակի թուրքերին օգտագործել են ցեղասպանության համար։ Այսինքն այստեղ եւս անհասկանալի բան կա, անհասկանալի դրսևորումներ կա։ Երբեմն մենք որպեսզի վիրավորենք ինչ-որ մեկին, այլ կուլտուրա ներկայացնող մեկին ինչ ենք ասում, ասում ենք թլպատված շուն, չէ՞։ Այլ լեզուներով ես չգիտեմ թուրք ես։ Այլ լեզուներով չգիտեմ, հնչում է այդպեսի բան, обрезанная собака, երևի ռուսերեն չկա այդպեսի ձևակերպում։ Բայց ես ձեզ ուզում եմ հիշեցնել, Ռուսերեն կա ժիտ։ ռուսերեն կա ժիտ, обрезанная собака չկա, չէ՞, իշքան գիտեմ։ Բայց հիմա տես, ինչ էր ասում Պողոս Արաքյալը ինչ էր ասում իր մասին։ Ասում էր я еврей из евреев, обрезанный на 8-й день։ Այսինքն, բայց մենք քրիստոնյաներ լինելով հանդերձ, դա ինչ-որ շատ ցածր այդ բանը послание к филиппийцам այդ գրքում, այդ նոր կտակարանի այդտեղ է ասում Պողոս Արաքյալը ինքն իր մասին։ Այսինքն մարդ ում վրա շատ կրոնագետներ կարծում են, որ հենց Պողոս Արաքյալի վրա է հիմնված քրիստոնեության հետագա տարածումը։ Բայց մենք մարդկանց վիրավորելու համար դա ենք ասում։ Հիմա վերադառնանք ռուսաֆոբիային։ Այսինքն պարարտ հող եղել է Արտաշեսում։ Մի հատ ճշտում կուզեմ, էլի ես։ Քսենոֆոբիա բառը ինքը որպես մարդու ֆիզիկական նորմալ վիճակ է, թե հոգեկան խանգարում։ Դա նորմալ վիճակ չի կարող լինել։ Ես օրինակ գիտեմ, որ այդ կհամարվի նավիաշիբա ես ասել, այո, աննորմալ ֆոբիան չի կարող նորմալ լինել, այդ թվում քսենոֆոբիան։ Թվագոր իրան ինչ-որ միշտ հետապնդեն այո։ Ֆոբիան ինքնին, աերոֆոբիան ինքնին ինքը չի կարող լինել նորմալ բան։ Միգուցե հայերեն այն ուղղակիորեն թարգմանվում է այլ ատյացություն, բայց ատելուց բացի այստեղ ատել վախենալ եւ այդպիսի ինչ որ բաների մասին քսենոֆոբիան հայերեն ոնց։ Ես իշքան գիտեմ, բառացի թարգմանվում է այլ ատյացություն, բայց ինքը երևի այդքան էլ ճիշտ չի թարգմանում իրական բնույթը, որովհետեւ օրինակ աերոֆոբիան ինչ է նշանակում օդն է սատում, հա, սա ավելի վախի հետ է կապված, ատելություն պլյուս վախ երևի դրանց հետ է կապված ինչ-որ։ Կներես ընտադեց։ Հիմա վերադառնանք, տեսեք, մենք ունեցել ենք պարարտ հող, այսինքն մենք ունեցել ենք պարարտ հող, որի վրա զարգանում է այսօր ռուսաֆոբիան։ Նու ընդհանրապես պիտի ասել, որ ռուսաֆոբիան այսօր մեր Հայաստանի Հանրապետությունում չի զարգանում, այսօր այսպես կոչված քաղաքակիրթ ամբողջ աշխարհում, այսպես կոչված արևմտյան աշխարհում ռուսաֆոբ լինելը թրենդի մեջ է։ Դուք տեսնում եք, որ հատկապես վերջին տարիներին, հա, դուք տեսնում եք, որ օրինակ հայտնի դիրիժորին կարող է աշխատանքից հեռացնել միայն ու միայն այն պատճառով Իտալիայում, որովհետև ինքը խոսքը վերաբերում է Գերգիևին, որովհետև ինքը բան է արել, հրաժարվել է հրապարակայնորեն կարծիք հայտնել, քննադատական կարծիք հայտնել Ռուսաստանի նախագահի Չայկովսկի Կարգիլենի իրանց են արկելում, հա, այսինքն այն ինչ որ հիմա տեղի է ունենում, դուք գիտեք, որ ֆաշիզմի թեորիայի հիմնադիրներից մեկը ֆրանսիացի Ժոզեֆ Կոբինոն, եթե ինքը այն տեսներ այն ինչ որ հիմա կատարվում է ռուսների նկատմամբ, ինքը ես կարծում եմ, որ բավականին բան ուրախ կլիներ։ Այն ինչ որ տեղի է ունենում, եղի ունեցել հարյուրավոր մարդկանց հետ, նմանատիպ բան նաև
Պոզների հետ է տեղի ունեցել, երբ նրան առաջարկել են աշխատանք արևմտյան ինչ որ լրատվական գործակալությունում, բայց ասել են անպայման պիտի հրապարակայինորեն հայտարարություն տարածես քո վերաբերմունքը քննադատական տեղի ունեցածի վերաբերյալ եւ սա անում է մի կուլտուրայում է տեղի ունենում, որը կարծես թե խոսքի ազատության առաջամարտիկ է եղել, բայց այդ ամենը եղել է շղարշ։ Այսինքն ամբողջ աշխարհում, ոչ թե ամբողջ այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհում այդ ռուսոֆոբիան կա, մենք փորձում ենք բան անել, պատստրայված լինել այդ բանի մեջ, այդ պարադի մեջ ենք փորձում, դուք ժողովրդավար եք, մենք էլ ժողովրդավարության բաստիոնն ենք, բա ինչպես կլինի։ Սա մեկ, երկրորդը բնականաբար մեր, այսինքն ուզում են հաճոյանալ, բնականաբար նաև այստեղ պետք է ավելացնել այն, որ այս հայկական ներկայիս ջոչերը նրանք գտնվում են ուղղակի եվրոպական տարբեր կառույցներ, թեպետ երբ որ ասում եվրոպական տարբեր կառույց, նաև պիտի ընդունենք, որ Եվրոպան եւս տարբեր է, կա բողոքական Եվրոպա, կա կաթոլիկ Եվրոպա, այնտեղ եւս պայքար կա, այսինքն Եվրոպայում գտնվող ինչ որ մի ազդեցիկ կազմակերպություններից մեկի ենթակայության տակ են գտնվում այս անձինք, որոնք այսօր Հայաստանի Հանրապետությունում կառավարում են իրականացնում եւ իրականացրել են։ Երկրորդ պատճառը, որը իմ կարծիքով ինչի պետք է ընդունենք, որ ռուսոֆոբիայի այս մակարդակը հասել է, որովհետև նախկինում իշխանությունները, եթե հակառուսականություն տարածում էին ոչ պետական կազմակերպությունների միջոցով, բլոգերների միջոցով, սոցիալական ցանցերում, NGO-ների միջոցով, հա, բայց դա տեղի ունենում պետության հովանու ներքո։ Այնք այն հասարակական կազմակերպություններ, որոնք դրսից գրանտներ են ստանում, դա հովանավորվում էր հենց պետությունը, պետությունն էլ ինքն էր այդ գրանտները ստանում եւ տարածում էր այդ հակառուսականությունը։ Իսկ հիմա այսպես կոչված Սերժի ժամանակ, հա, այն ինչ որ ես ասում եմ։ Իսկ հիմա արդեն այդ ամենին արդեն միացել է պետական լրատվամիջոցներն են միացել եւ բնականաբար դա պիտի տար այլ արդյունք։ Եվ այս ամենին նպաստեց նաև հարգելի Արտաշես արցախյան ողբերգությունը։ Դուք գիտեք, որ այսօր շատ մարդիկ ռոպագանդայի հետևանքով արցախյան ողբերգությունը կապում են Ռուսաստանի հետ։ Բայց էլի անդիմն են կապում։ Իհարկե անդիմն են կապում, այո, դուք տեսած կլինեք Ռուսաստանի նախագահը ասում է, որ ես զարմացնում մոտավորապես եմ մեջբերում, որ Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Արցախի անկախությունը, ասում է սա դա զարմանալիցաբար, ըստ այդմ, ասում է միջազգային իրավունքի տեսակետից Արցախը դառնում է Ադրբեջանի անկախնելի մաս։ Հիմա այդ ռոպագանդիստները որոշված ստատուսով, տեսեք, ինքը ասում է, եթե Հայաստանը չի ճանաչում, դրանից հետևում է սա։ Ասում է դու չես ճանաչում այդ տարածքը որպես անկախ։ Հիմա ինչ են անում ռոպագանդիստները, օրինակ սա իրաց մեխանիզմներից մեկը։ Կտրել են առաջին մասը, եթե Հայաստանը չի ճանաչել, հա, թողնել են երկրորդ մասը, եւ այսպեսի բազմաթիվ օրինակներ կան, թե ինչպես են իրենք աշխատում այս ուղղությամբ։ Այսինքն Պարարտ հողը, այն ինչ եղել է Հայաստանում 30 տարիների ընթացքում, վերջին գումարած այս ամեն ինչին բանը Արցախյան ողբերգությունը եւ ղեկավարների անգաժիրованный լինելը բերել հանգեցրել են այս ողբերգության։ Մարդիկ ատում են, մարդիկ վախենում են, զզվում են եւ իրենց բոլոր ձախողումները իրենք կապում են ընդհանրապես, եթե մի մարդ իր ձախողումը կապում է ուրիշի հետ, ինքը դատապարտված է չզարգանալու, եթե չասեմ ոչնչանալու։ Իսկ մենք մեր ձախողումները միշտ կապել ենք սրա նրա հետ։ Դες ինչն է իմ համար զարմանալին, ավելի ճիշտ բանը ղայնացնողը, ոչ թե կաբելը ինչ որ մեկի հետ, այլ արգումենտ չկա։ Այսինքն, գիտես, ոնց որ մեկը վերցնի, ասում է Գերգրակունդը քարագուսի է։ Ինչի է քարագուսի։ Ինքը ես ուտես եմ որոշել։ Ես համոզված եմ, իմ համոզմունքս է, որ ռուսները մեղավոր, ինչի են մեղավոր։ Մի հատ կարող ես բացատրես, ինչ են այդ ռուսները։ Չկա արգումենտ, այսինքն, հա, մեր ղեկավարությունը վատն է, բայց KGB-ի agent է ռուսները։ Թե ինչ կապ ունին ռուսները չեն դրել դրանը տեղ, ես չգիտեմ։ Դες ինչն էր իրան շահը, իրան տնելուց տեղ։ Ես հիմա ինչ են ասում ռոպագանդիստները, այդ թվում նաև ընդդիմադիր լրատվականը շատերը ասում էին եւ կրկնում են մինչեւ հիմա, քանի որ 18 թվականի դեպքերի ժամանակ Գազպրոմի մի քանի աշխատող կամ շատ աշխատողներ, քանի որ մասնակցել են փողոցային շարժումներին Գազպրոմի,
Հա, ուրեմն դա արել են ռուսները։ Բայց դրա հետ մեկտեղ բազմաթիվ բանկերի աշխատողներ են մասնակցել այդ ամենին։ Դրա հետ մեկտեղ մոռանում են, որ այդ թվում այլ ոչ ռուսական կապիտալով աշխատող, հա։ Դրա հետ մեկտեղ Զվարթնոց օդանավակայանի աշխատողներն էին գործադուլ անում։ Եվ դրա հետ մեկտեղ բազմաթիվ այլ արգումենտներ, բայց իրանք նա չեն վերցնում եւ հիմա նույն ռոպագանդիստները օրինակ ասում են, որ չէ, այնուամենայնիվ Գազպրոմը չի արել, այնուամենայնիվ հեղափոխությունը, այսպես կոչված հեղափոխությունը, դու շատ լավ գիտես, ես ինչ եմ մտածում այդ մասին, արել են արևմտյան նավթային, թուրքական նավթային ջր կազմակերպությունների մի հատ այլ ծայրահեղության մեջ են նկատում, այսինքն ուզում են ասել Shell-ի, British Petroleum-ի խոշոր մենեջերները բան ու գործ չունեին անելու, հավաքվեցին ինչ-որ միտեղ, ասեցին ինչ անենք, ասեցին դե լավ, եկեք բերեք այս անձնավորությունը Սամադուրին բերեք դնենք Հայաստանի Հանրապետության վարչապետ, այլ բաներ են ասում։ Օրինակ ասում են, որ դե մի քիչ ավելի բարձր բան են ասում, ասում միջազգային կոնսենսուս կա։ Շատ դեպքերում, եթե դուք լսեք, ասում են սրա իշխանության բերելը ուներ միջազգային կոնսենսուս։ Լավ, ասում ես միջազգային կոնսենսուսը ինչ է նշանակում, այսինքն 2018 թվականին, երբ որ աշխարհը ծայրահեղ բևեռված էր, ծայրահեղ ուղղակի բևեռված էր, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի հա ղեկավարները բանուգործ էլի չունեին, հավաքվում են, հետո հրավիրում են բանին, Մերկելին են հրավիրում, ասում են մենք գլուխ չենք կարող խանել, հələ դու էլ արի մի բան ասա, հա, եւ նստում մտածում են, ու ասում են չէ, այնուամենայնիվ եկեք բանը ելք խմբակցության ղեկավարին բան անենք Հայաստանի Հանրապետությունում թավշյա ոչ բռնի հեղափոխություն բեմականացնենք եւ ելք խմբակցության ղեկավարին ճանաչում եք իրան, ասում ոնց չենք ճանաչում, հա, բերեք Հայաստանի հայտնի մարդ, հա, դա ինքը հայտնի գրքեր է գրել, բեսթսելերներ է գրել, 5 պակաս Նոբելյան մրցանակ, սա աբսուրդ է։ Այսինքն երբ որ չկա այդ ռացիոնալ հողը, երբ որ մարդիկ տես շատ հեշտ է կառավարել են մարդուն, ով վախերի մեջ է, էմոցիաների մեջ է։ Այսինքն մի կողմից այդ էմոցիոնալ բանն է գնում մեդիաների միջոցով, վախ, ատելություն, պառակտվածություն, եւ մյուս կողմից արդեն իրենք բան են անում, ասես իրենց ուզած ուղղությունը կարողանում են ներդրնել մարդկանց գիտակցության մեջ։ Արթուր ջան, գիտես ինչն է անհասկանալին, որ օրինակ մեկ գյումրեցիք շատ ծանր բնավորություն ունեցող մարդիկ են, չէ՞ ծանր թեթևենող։ Ուսում մեր բան նոր քսես մեկից չեն հավատա։ Քծեն, բռնեն, միան որոշեն, ժողովեն են, չէ՞, մտածում թե այս մարդու սածը խելքի մոդիկ բան է, թե չէ։ Այս կրիտիկական մտածելակերպը իսպար վերացել է։ Այսինքն մարդուն մի հատ հեքիաթ քսես, ցեսեն ռուսը եկավ, բաներ էց, Արցախը տվեց։ Ու ինքը էլ այդ գումարվա իր այն հին կրիտիկական մտածելակերպը, թե լավ այդ ռուսին չի եկավ, Արցախ միան ինչներ պետք, ինչի ոչ մի հատ բացատրություն չկա դրա մեջ, ու բանը մեկից հավատի կընդունվի, Причем գիտես ինչ եղավ, ես ինչ եմ, արդեն ինչի ես հաղորդում ես ուզեցա, որ փողոցում այդ խոսած KGB երած գործը։ KGB-ն քսեմ 40 տարի չկան, գեր ջան։ KGB, կամ չէ, չիտես KGB-ն մնացել է, երբ բանից է մնացել, կամ որ քսեն Սավկովի մտածելակերպ։ Սովետական միությունը 40 տարի առաջ վերացել չկա։ Ինչ Սավկովի մտածելը, դու դաժե սովետական միություն չես տեսել, ծնվել ես արդեն որ թվին դու սովետից խաբար ես ինչ են ապրել մարդիկ, չէ՞։ Այդ իմ բանս ինչն է, որ այդ ռացիոնալ կրիտիկական մտածելակերպը իսպար դրա հետևանքով է կնդրեն այս ձևի մեկը կերնի սիրուն բառեր խոսա, չեն մտածել, այդ խոսածածը խելքի մոդիկ բան է, եղնող է, գետնին կբաց է։ Այդ ինչի հետ է կապված, որ այդ մենք տրադիցիոն, ասենք, գյումրեցի եղնելով, որ նոր ծանր ենք եղել, չեմ միշտ ասենք Դաժե ամուսնան ալուցի մացել ենք ու մեր երեխաներին չենդեղ սախ ուղնուցուց կրկրենք իմանանք ինչ եղավ որ ընդեղ կրկրենք ստեղ մի հատ չեն մտածել թե ինչի էսպես էլի ինչ պատահեց է ժողովրդի հետ որպես բան է Նայ ես երբեմն ինքս ինձ որ փորձում եմ հարց տալ պատասխանել վերլուծել մեկ-մեկ ասում եմ լավ միգուցե ցածր կուլտուրան կարող է կուլտուրայի ցածր մակարդակը եւ կրթության այս աստիճանը մակարդակը կարող է բերել հանգեցնել այսպիսի իրավիճակներ բայց մյուս կողմից ինքս ինձ հակադարձ փաստարկ եմ բերում օրինակ մեծ ազգ ինչպեսին գերմանացիներն են որը աշխարհին տվել է Կանտ որը աշխարհին տվել է Շիլլեր Գյոթե տվել Բախ է տվել
ինքը 20-ական 30-ական թվականներին ընկավ ֆաշիզմի ջիրանների տակ եւ շատ մարդիկ, որոնք որ բան էին անում, այդ ժամանակ էին մեծ մտածողներ, հենց իրենք էին համալրում կուսակցության շարքերը։ Ես կա հայտնի երեպիսկ նամակագրություն Կարլ Յասպերսի եւ Հայդեգերի միջեւ, Հայդեգերը տիտան է ուղղակի։ Եվ նրանք սկզբից եղել են ընկերներ, հետագայում նրանք դարձել են թշնամիներ եւ երկար նամակագրություն են ունեցել։ Յասպերսը պայքարել է ռեժիմի դեմ, Հայդեգերը պաշտպանել է եւ երբ որ Յասպերսը Հայդեգերին ասում է լավ, ինչպես կարող էր նամակի մեջ է գրում, ինչպես կարող էր այսպիսի ազգը ընկնել Հիտլերի նման ճիվաղի ազդեցության տակ, Հայդեգերի նման փիլիսոփան ասում է հələ դու տես նրա տես ինչ գեղեցիկ ժեստիկուլյացիա ենք անում, ինչպես կարելի է չհմայվել այդ մարդով։ Դա նամակագրության մեջ, այսինքն այստեղ հարցը միայն կրթությունը չի, այսինքն այստեղ ոչ կրթությունը եւ կուլտուրան չի։ Ես մեկ այլ օրինակ բերեմ։ Ես սկսել եմ գրքեր կարդալ, սովորել գրքեր կարդալ Կոմցյան Աշոտի ով Արամազդի հիմնադիրներ Շտոկձեկագդայի, Չեգեկայի եւ ինքը մեծ հաջողություններ ունեցան հետագայում իր սաները, բանում SNG-ի չեմպիոն դարձան եւ այլն, հիմա մեծ գործերում են Հայաստանի Հանրապետությունից դուրս են աշխատում։ Հիմա տես, ես որ վերլուծում եմ, նայում եմ հետ, ինտելեկտուալ էին բոլորը, ովքեր այդտեղ էին, շատ մեծ ինտելեկտուալներ էին, բայց կային մարդիկ, ովքեր ինտելեկտուալ լինելով հանդերձ ինձ հետ թարսվում էին, ինձ վատաբանում էին, որովհետև ես չէի ընդունում այս իշխանություններին, հա, եւ կային մարդիկ, ովքեր մեկից կամ որոշ շատ կարճ ժամանակ անց սկսեցին չընդունել այս մարդկանց։ Դոյս սա միայն կուլտուրան, միայն կրթությունը, միայն այդ քո ասած ադատը, նիստուկացը ինքը չի բացատրում քո այս բանը, այնու ասում է շատ խելացին կարող է մեկ երկու ոտով, չէ, ասում է կարող է երկու ոտով ընկնել բանի մեջ, թակարդի մեջ կարող է ընկնել։ Մինչև հանդիպմանը ես մի քիչ պատրաստվեցի, էլի վերհիշեցի այդ պատմության մեջ այդ քսենոֆոբիայի սպլեսկերը երբ են եղել, էլի։ Ուրեմն ինչ բարձր, երբ որ կենտրոնական իշխանությունը շատ թուրք եղնի, դուբոյ պետության մեջ, այդ պետության մեջ կսկսե ուժեղ զարգանալ քսենոֆոբիան։ Ինչ վերաբերվի հենց ռուսաֆոբիային, այդ 16-րդ դարի նորվա բան չէ, էլի, ասում նոր թափ է ստանում։ Ինքը ցիկլիշնի ինչ որ բաներ, ուրեմն 16-րդ դարից պոլյակներն ու լիտովցիները այդ դեպի Եվրոպա ուղղված իրանց ուղերձների մեջ միշտ բանկեն քիչես կար Զավիշյանի Պետրա Պերբովը հնարած թուղթ է, լրիվ հնարած։ Ու այդ եվրոպացիներին բանը ներե որ ռուսները պետք կան իրանք է բարբարոսեն, մոնղոլեն, թաթարեն, չգիտեմ ինչ են, պետք կան սաղ գրավեն։ Այդ առաջի սպլեսկերը պոլյակներից ու լիտովցիներից ու ինչից կառաջանա։ Ես որ մտածեցի շատ որ կխորանաս, նայեմ, երբ որ եկեղեցին կաթողիկական ու բյուզանդականին բաժնվավ, չէ, այդ ռեֆորմացիա։ Մենք մնացինք Բյուզանդիայի մեջ, հա կաթոլիկները դրան ռեֆորմացիայից առաջ, հա, րիմսկի է, շուտ, հա։ Այդ ժամանակից այդ կաթոլիկների ու Բյուզանդիայի կռիվը շատ ուժեղ կենվեսները, բաները, չէ, Դաժենաշճանի մոմենտ հասավ, ես իշքան հասկնամ, որ մարդիկ Բյուզանդիայում գերադասային մուսուլմանություն ընդունեն, նրանք կաթողիկություն չընդունեն, որ իրական հավատը պահեն։ Ու այդ Ջրբաժանը, որ նոր անցավ, մենք էլ վերցնես Ռուսաստանի քրիստոնեությունը մեզնից գնաց պրավասլավյան, չէ, այդ կաթոլիկների ու պրավասլավիայի Ջրբաժանը մինչև հիմա մնացել է։ Ու այդ քսենոֆոբիայի հանձինս ռուսաֆոբիայի արմատները հենց տեղից կան, որ այսինքն այդ կաթոլիկները միշտ ներկայացնեն, որ ռուսները բարբարոս են ու հակառակն էլ միջալուց։ Օրինակ Նապոլեոնի ժամանակ դեպքեր կան, որ ասենք զինվորը պատմեք, ռուս յուղի մեջը հենց եկել են աղջիկները իրանք ջուրն են գցել, գիտեն թե մենք մարտակեր ենք, իրանց ուտենք։
բառացիորեն, էլի։ Իրանք փռնին փրկենգը գսե մեկ մարդ չեն գիտի։ Այսինքն իրար ենկան է բան եղած որ բայց հարցն ինչի համար է սկսեմ։ Հիմի Իմիջիալս նույն սրությունը եղել է նաև ռեֆորմացիայից հետո եղել է կաթոլիկների պրոտեստանտների միջև։ Ահավոր 1812 թվին ուժեղ սպլեց ռուսաֆոբիայի Նապոլեոն III-ի ժամանակ ու ժամանակ այդ Պյոտր Զավիշյանի հիշում ես Տոմաս Մոր եւ Հենրիխ VIII-ի հայտնի պատմությունը, չէ՞։ Կրիմսկի պատերազմի ժամանակ էլի ուժեղ ռուսաֆոբիա 14 տիպը Պիկուլին կարտա Ստանիսլավսկին գրեքսեն մարդկանց որ մենք համար ենք ցիվիլիզովանի չմնացեք ընկան բռնաբար են իրա այսինքն այնտեղ ինչեր կպատմե ինչերները то есть ռուսները ինչ են փախել էլի դուր մինչև այդ գնացել են բազել մազել չգիտեմ ինչ է հանգստանալու բան սա ինչ որ մի էլի առաջ կերտային Իսպանիա բան փող ծախսեին լավն է նույնիսկ պատերազմ բանը սկսված դարավելի ես այդ նույն շարունակություն կոմերքի նայ ես մի անգամ post էի գրել այսպեսի դեպքեր մի քանի անգամ եղել է պրոստը մի պատմությունը ասեմ ես post եմ գրել այնտեղ մեջ բերում եմ մեր հայտնի մեծ պատմաբանի խոսքերը ով ասում է որ բերում է վիճակագրական տվյալներ Նիկոլայոս Ադոնցի այդ գրքից հայկական հարցը Սևրում որտեղ նա ասում է որ 1888 թվականին եթե չեմ սխալվում մարտի համարի տվյալներով նա այդ գիրքը գրել է 18-21 թվականի գրքույկը ասում է Ստամբուլում ապրել է 800 քանի հազար բնակչություն է ունեցել կեսից ավել եղել են քրիստոնյաներ այդ կեսից ավելը եղել են հայեր եւ այդ տվյալների վրա ինչ որ բան է գրել վերլուծություն է գրել 1918 թվին է գրել օգտագործում է Ստամբուլ տոպոնիմը հա բառը հիմա իմ ծանոթներից մեկը իմ ընկերներից մեկը շատ բան էր եղել բորբոքվել էր այդ post-ից նա բան էր ասում է ես չհասկացամ ի՞նչ Ստամբուլ բանը նրանում է որ Ստամբուլ Կոստանդնուպոլիսը Ստամբուլ վերանվանվել է օֆիցիալ 1933 թվականին իմիջիալոց հենց այդ օրը երբ որ վերանվանվում է նաև 1933 այդ օրը նաև 30-ական լավ չեմ հետո է վերանվանվել նաև այդ կառավարության որոշմամբ նույն օրը տեղի ունեցել Քեմալին տալիս են Աթաթուրքի տիտղոստ են տալիս եւ Այա Սոֆիա տաճարը մշակութային որպես բանից մշակութային կենտրոնից մսկիթից վերանվանում են որպես մշակութային կենտրոն իսկ 2019 թվականին մշակութային կենտրոնից թանգարանից դարձրեցին էլի մսկիթ այսինքն դա այդ նույն շարքում է եղել հիմա այդ բայց վերադառնանք սա պրոստը փոքրիկ պատմական բաներ էքսկուրս էր այսպես ասած հիմա այդ մարդը ասում է բայց այդ ժամանակ Ստամբուլ չի կոչվել ասում է այդ ժամանակ այլ անուն է դու ինչու ես օգտագործում ասում եղբայր ես մեջ եմ բերել մեր մեծ հայտնի մեծագույն պատմաբաններից մեկի բանը գրքից մի ֆրագմենտ եմ մեջ բերել եւ այստեղ բան չկա վատ բան չկա այստեղ սրանով չի որոշվում մեր վերաբերմունքը դեպի Կոստանդնուպոլիս, մեր վերաբերմունքը դեպի Այա Սոֆիա տաճար, բայց չէ շատ բան է որոշվում ասում է սրանով, ես փոքրիկ դրվագը ամբողջությամբ բացատրում եմ մեր սնանկությունը, այսպես ասած, այլատիացության սնանկությունը։ Ասում եմ որտեղ ես ապրում, ասում է Գերմանիայում։ Այսպեսի դեպք իմ հետ էլի է եղել, ասում եղբայր, ասենք Գերմանիայում դու գիտես քանի, այդքան եթե թուրք ես ատում։ 4-5 միլիոն համայնք կա Գերմանիայում, Դորտմունդում, Քյոլնում, դու ո՞նց ես ապրում։ Այսինքն դու եւ սա խնդիր է, եւ սա գլոբալ առումով խնդիր է։ То есть մարդը կարող է ապրել Նյու Յորքում, կարող է ապրել Լոս Անջելեսում, կարող է ապրել Մոսկվայում, ինքը ամեն օր կարող է շփվել թուրքերի, ադրբեջանցիների հետ։ Իր երեխան կարող է ադրբեջանցու հետ մտնել նույն դասարան, ինքը կարող է օգտվել նույն պոլիսից։ Ինքը կարող է կանգնել նույն կարմիր լսի տակը Թուրքի ադրբեջանցու հետ, հեսլը չեմ ասում այլ հարաբերությունների հետ, որոնք իրանք ձևավորում են ադրբեջանցիների եւ թուրքի հետ։ Դու վերջերս տեսար Նիկոլ Փաշինյանը գնացել էր, եթե չեմ սխալվում, Ժնև։ Այնտեղ հանդիպել էր Թուրքի ներկայացուցիչների, այդ թվում դաշնակցականների զավակների հետ, հա։ Բայց իրանք այնտեղից որոշում են, հա, Թուրքի հետ շփվելով, սա единичный դեպք չի, սա օրինաչափություն է։
որ դու բան պետք է անես, խելոք մնա, դու պետք է թուրքին սեց լինես, դու պետք է թուրքին շատ մի հատ ընկեր ունեինք այդտեղ այսպես կոչված ընկեր էլի, ասպատ այդ 44 օրյայի ժամանակ ասում էր ես որ քնում եմ թուրքին տեսնում երազից սպանելիս, մեկ ասեց թուրքից տեսնում երազից սպանելիս գնա սպանի, տեսնում ես գնա սպանի եղբայր, ասեք ով է ձեռը դպրնել, այս անպատասխանատվությունը, սա անպատասխանատու վերաբերմունք է դեպի Հայաստանցի, եւ սրա դեմը պիտի առնի, այդ թվում ես համաձայն եմ, որ սրա դեմը դու խոսքի մեջ բան արեցիր եկեղեցին, եկեղեցին մեծ դերակատարություն ունի այստեղ։ Ես չեմ ասում դու պիտի չհատես։ Չես կարող դու չհատել մի ազգի, որը այսպես է 100 տարի առաջ ցեղասպանել է քեզ։ Ես դա չեմ ասում։ Ցեղասպանելը հեչ չի բան։ Չի էլ ընդունում, չի էլ զղջում, չի։ Բայց մի հատ ուրիշ բան ասեմ, իսկ մենք մեր արածը ընդունում ենք։ Մի հատ ուրիշ բան ասեմ։ Մարտիկ գնում, ես այս վերջերս մի հատ էլ ոչ պոպուլյար ուրիշ բան ասեմ, ենթադրում եմ կարժանանամ քննադատել, ես երբեք ապրիլի 24-ին ցեղանակապեր բարձրացած չկամ։ Այսինքն կոլեկտիվ ձևով ես այդ միջոցառմանը մասից գնացել եմ, ասենք ապրիլի 22-ին մենակով։ Գնացել եմ հետո։ Ու ես հիմա որ նայում եմ, ես հասկանում եմ, որ դա ինչպես կարող, եթե դու ազգովի դու ընդունում ես, դու ինքդ ընդունում ես, ինչպես կարող ես դու հանդուրժես, օրինակ Անդրանիկ Քոչարյանի նման մարդկանց, ովքեր ասում են պիտի վերիֆիկացիա անենք 1.5 միլիոնի։ Իսկ մենք հանդուրժում ենք։ Թող ոչ մեկը չասի, որ մենք հանդուրժում ենք։ Ուրիշ բան ասեմ, մենք մոտավորապես հազարավոր, լավ այսպես ասեմ, հազարավոր տղաների ուղարկել ենք Աղդամ Ջաբրայիլ մեր պետությունը։ Սպանել ենք տվել բարի իմաստով։ Հիմա ասում ենք այդ հողերը օֆիցիալ 91 թվականից ընդունված է եղել Ադրբեջանի կազմում։ Սա ինչ է, եթե ոչ մասսայական սպան, ցեղասպանության հետ զուգակցող։ Արտուր ջան, կներես, ես չեմ ուզե քաղաքական։ Չէ, երբ որ ասում ենք ընդունել, չընդունել, ես ուզում եմ ասեմ մենք էլ մեր արածը չենք ընդունում։ Ես զինկոմիսարիատի աշխատողին հարցնում եմ, սա ինչ է կարել, ոչ ոք պատասխանատվություն չի վերցնում։ Դա է իմ ասածը։ Բանի այս հաղորդման բուն իմաստը կուզեմ հենց քսենոֆոբիա, հատկապես ռուսաֆոբիա չի, որովհետև տոտալ տարածված է արդեն ու մի հատ որ մարդուն բացադրես կսես լավ մի հատ գնա գիրք կարտա էլի վերջը դու որ կսես ռուսները սպես են դու օրինակ գիտես Հայաստանի պատմությունը կամ կերտած Գրիբայեդովի արձանի վրա ներք լծես այդ մարդը կանգնած է Հայաստանի այն ժամանակ pedagoganություն չի եղել, բայց ինչ որ տարածք է ստեղծվել, որի անունը դրվել է Հայաստան, չէ՞, վերջո։ Հիմքերին կանգնած է, այսինքն այսօր որ մենք ունենք անկախ Հայաստան, այդ մարդու լուման շատ մեծ կերտած բանի արձանի վրա ներք լծես, հետո եղելացի դեմքով կնստես ինչ որ դու գիտես որ 2018 թվականին Երևանում բացեցին Հոլոկոստի եւ հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված շատախտակը բացեցին Երևանում 2018, ես մոտավորապես գիտեմ ով է արել դա։ Տես, այնպես գիտություն է, գիտություն է, դա։ Մի օրինակ Գյումրի, չէ՞, ում հարցնես հին հայկական քաղաք։ Չէ՞, հին, ես իմ որ գումայրի բան 7000 տարի, բայց ինչ մարդ չի դե որ այս քաղաքը քաղաք դարել է 1837 թվականին ծառ է, իգե։ Քարը դրել է սլե անունը բդիանի ալի միջև է եղել է մի քանի մատ, ում չի դե շատ 50 մարդ 50 ընտանիք, հա, դրել է անունը, դրել է քաղաք։ Այն շենքը որտեղ մենք հիմա որի բակում նստած ենք, ես կարող է բաներ բաներն են կառուցել, կարող է ֆրանսիացիներն են կառուցել, գրանտակերների քաղաքական ղեկավարներն են կառուցել, թե հայ շինարար, մենք տեսնում ենք, չէ՞, հայ շինարարները ինչ են կառուցում, ռեստորան, անճաշակ, փողոց, որը 2 տարի հետո պիտի մի հատ էլ Չէ, մենք տեսնում ենք հայերը ինչ են կառուցում կամ կարելի է ասել ինչը սիմբիոզ է տեղի ունեցել, այսինքն ռուսական գեներալի պլանը ու մեր Կարնո Էրզրումի վարպետները դեռ մեծ քաղաքներ են եղել, իրանք քարտաշներ, բաներ, իշխոր պլանը տվել են, իրանք էլ իրանց արվեստը դրել են, եղել է շատ մի հատ ունիկալ, այսինքն վերահսկողության տակ, այլ բայց հայերը իրանք հայերը կառուցում են, այո, բայց երբ որ դու ես պլանավորում, դու ես վերահսկում, թե մենք գեներալի քանի հատ գեներալի պլան կա, չէ՞։ Մենք տեսնում ենք թե ինչ է կառուցում, 1800 թվերի սա գուբերնատորների ստորագրածով, ցարի ստորագրած, անունը նույնիսկ մեր քաղաքի անունը, չէ՞,
Բայց եկել է հետաքրքիր, ինչեւ հիմի վիճենգը թե Ալեքսանդրապոլ է, Դա Ալեքսանդրոպ։ Ալաքս գիտես ինչ է եղել։ Ես չգիտեմ, ճիշտ ասած, Ես պատմություն դա շատ հետաքրքիր պատմություն։ Ուրեմն կար գրաֆ Բենկենդորֆ, Ահա։ Ցարի Ալեքսանդր Նիկոլայի I-ի մոդներից էր, Նիկոլայը 37 թվին որ կուկապան, ստեղոր։ Սա հետո իր հիշողությունները թելադրեկը Բենկենդորֆին 9 ժամ գրել են, էլի թելադրել 3 օր գրել են։ Հիմա ես ինչ կկատարվի։ Բենկենդորֆի մեռնելուց հետո այդ տետրները Ցարի թելադրած ու ինքը հիշողությունները որ ասենք գնացի, դրեցի քարը անունը դրի Ալեքսանդրապոլ։ Մենք նայ ռուսերենում Ալեքսանդրապոլ որ կսես անուն լղոզվի չէ, հիմի էնել գրել է, օ է գրել։ Հիմի հետո ցարը կարտացել է, վրան ցարի փոչերկով ոնց ջջած է, վրան նա է գրած, իրական փաստաթղթի մեջ էլի։ Բայց դեսը մնացել է Ալեքսանդրոպոլ, երկու բան կենեն, yani կնոջ անունով է, բայց նա սամձել է կնոջ անունով չէ, Ալեքսանդրա Ռիմսկայի, то есть կնոջ той покровительница անունով։ Սա դες ինչ է, գուզեմ սեմ որ ոնց կարելի է այսպես մի օրվա մեջ սա ուրանալ, մի օրվա մեջ ռուսները ամեն ինչում մեղավոր են, ուրիշ հեչ մը Եվրոպան լավն է, Ամերիկան մեզ 200 միլիոն դոլարի օգնություն։ Հելա, ռուսները ինչ կան ինվեստիցիաներ, մի հատ ամբողջ հուշարձանները, արձանները, հա, եթե մեզ բան չի, հաճելի չի, հա։ Հիմա Ֆրանսիայում տես ասենք Նապոլեոնի արձաններ կան, այդ մարդիկ այդ կուլտուրան ունեն, իրենք չեն ջնջում ոչնչացնում իրենց պատմությունը, իսկ մենք սկսել են արդեն Ամերիկային չերին, կոնֆեդերատների սաղարծանները քանդին, կալանջակը քանդեն, բելգիակը քանդեն, այս ընկերամոնին կսել, բայց ոչ երևի մեր նման էլի, մերը շատ արագ է, մեր մոտ որտեղ մենք տրադիցիաներ այդպես չունենք, ինստիտուցիոնալ հիշողությունը մեր զարգացած տրադիցիաներ չունենք, հենց հաջորդ իշխանությունը գալիս է, մեկից ասում է հələ պատմություններ, բաներ, պատմության դասագրքեր, բաներ, ամեն ինչը պիտի հանենք, նոր պատմություն գրենք։ Եվ դրա համար մենք ունենում ենք նման ապագա եւ նման ներկա։ Սորից հետո արձանները սարքելուց գլուխները քանդվող սարքել։ Ես բլաստով գալիս եմ ես արձանի գլուխը։ Ես կարծում եմ, որ քանդակագործում դա սխալ է, հա, ես կարծում եմ սխալ է ու նույնիսկ այս մարդկանց ինչ որտեղ արձանել պիտի դրվի, որ մարդիկ տեսնեն, այսպեսի մարդիկ են եղել, այսպեսի պատմություն ենք մենք ունեցել։ Օրինակ Լենինի արձանը չեք հանել, հա, այսպեսի բան է տեղի ունեցել մեզ հետ։ Հա։ Մեզ հետ տեղի է ունեցել այսպեսի բան։ Բայց չէ, պիտի հանեն ջնջեն, ինչ որ մարդը կծնվի, չէ, ինչ որ բան կաբրի, լավ վատ դեպք է ապրի կյանքի մեջ։ Ու մեզ բան են էս հետո կենսագրության մեջ չկա, էլի այդքան տեղը չկա, ինքը մեգից տարել 40 տարեկան տարել է բան։ 40, էս կամ խոսակցությունը, դու հուսամետ ես, եվրոպամետ ես, թե հայամետ չեմ հասկանում, օրինակ ես օրինակ ես դաժե հայամետությունը ես նույնիսկ երբ ելույթ էի ունենում BRICS-ի համաժողովում Երևանում ես ասել եմ որ ես նույնիսկ հայամետությունը դա ինչ է ինչ է նշանակում հայամետություն դու հայերի ես չգիտեմ հայամետություն բառը երևի ինչ է նշանակում հայամետություն հա այսինքն դու ես հայկական հետաքրքրություններն ես առաջ տանում դա հասկանալի է դա ինչ կապ ունի ցանկացած գործիչ պիտի հայկական հետաքրքրությունները բայց մենք ասում ենք շահերը իմիջիալից շահ բառը արմյան ասենք ռուսեն քար հա շահ ռուսեն ոնց է վիգեդա չի հնչում չէ ռուսեն ռասիստի բառը ռասիստկայ վիգեդա չի հնչում այդպեսի բան չկա մենք ասում ենք հայկական շահ հայկական հետաքրքրություն հասկացանք ինձ ինտերեսն են ասում երևի այլ լեզուներով եւ մենք ասում ենք հայկական շահ ինչ առևտուր է սա ինչ է իմիջիալից երբ որ խոսում ենք դա մեկ այլ բան էլ ուզում եմ կարևոր նշել հիմա շատ ընդունված է ասել որ իշխանությունը արևմտամետ է թեպետ արևմտյան իրական արժեքներ իրանք բացարձակապես ոչ մի կապ չունեն չէ արևմտյան քրիստոնեական հուդայական արժեքներ իրանք արդեն կապ չունեն նույնիսկ սա ամերիկացիներն են արդեն ընդունում որ ասենք եվրոպացիք իրենք են ընդունում որ իրանք շեղվել են եվրոպական Վենսը չէր ասում հա Մյունխենում ասում էր չէ Վենսը ասենք դուք լրիվ շեղվել իրանք ընդունում են հիմա ընդունված է ասել հիմա պատկերացրու ընդունված է ասել որ լավ ընդհանրենք այս իշխանությունը եվրոպամետ է բայց ընդդիմությունը
ընդդիմությունը մեր հատկապես պարլամենտական ընդդիմությունը ինքը ռուսամետ է։ Դա ընդունված է, բայց Ամեն չեն գսեն, է։ բայց հիմա Ռուսամետը չէ, չախր ռուսամետ չեն։ Ենթադրենք բայց դա էլ չեն։ Հիմա մեկ բարձ օրինակ բերեմ։ Դու կարող ես մեկ դեպուտատի անուն տալ, ով պարլամենտի ամբիոնից հստակ գնահատական է տվել 2022 թվականի փետրվարին սկսած ռուս-ուկրաինական այս կոնֆլիկտի վերաբերյալ ընդամենը ես չեմ ասում հայտարարություն են տարածել խմբակցություն չկա այդպեսի բան ինչու որովհետև ես կարծում եմ որ մեր ոչ թալանչի ոչ չթալանչի այսպես ասած նախկին իշխանությունների ներկայացուցիչները իրենց գողոնը պահել են ոչ թե հայկական բանկերում իրենք շատ խելացի մարդիկ են իրենք ես գողոնը պահում են արևմտյան բանկերում եւ եթե իրենք միանան այդ պարադին իրենք բնականաբար սանկցիաների տակ կգնեն եւ իրենք ապրիորի չեն կարող Արտաշես ջան լինել բան ռուսական հետաքրքրություններ ներկայացնող հարցը ռուսական հետաքրքրություններն չի հարցը ուղղակի ճշմարտությունն է մեջ ինչ այսինքն մենք չունենք մետը որն է էլի մետը որը խոսքը այստեղ մարդկանց քաղաքականության մեջ կա բալանս գաղափար բալանս ինտերեսը չեմ Վենսկի կոնվենցիայից սկսած բալանս ինտերեսը այսինքն պես պետք է աշխատի սենես որ դու այդ երանգյունի մեջը կա ժերտվա կա ագրեսոր կա սպասիցիվ չեմ բսենես որ աշխատես այդ ժերտվայի ուղղակի մեջ չեղնես նայ ես այդտեղ որ ելույթ էի ունենում մի քանի արդեն բան կայացած այսպես ասած քաղաքական գործիչներ նույնիսկ այսպիսի հայտարարություն արեցին հրապարակային ասում են մենք պիտի որևէ կարծիք չհայտարարենք տեղի ունեցող այս զարգացումների վերաբերյալ նկատի ունի ռուս-ուկրաինական կոնֆլիկտը, ռուս-ուկրաինական պատերազմը։ Նու ռուս-ուկրաինական պատերազմ չէ, սա ռուսական արևմտյան պատերազմը, ըստ էության Ուկրաինան ընկել է ոտաստակ, գցել են ոտաստակ։ Ասում եմ մենք հələ պիտի ձեն չհանենք, մենք պիտի տեսնենք ով է հաղթում։ Դե սա ասում են հրապարակային եղբայր, եթե դու այդպիսի վաշխառոյական մոտեցմամբ ես վերաբերում նմանատիպ հարցերի, դու ինչ վաղը մյուսօր պիտի սպասես, որ հաղթող կողմը պիտի քեզ ինչ որ լավ աշկով նայ, քեզ պիտի նորմալ նայ։ Ինչը նույնիսկ կենցաղային հարաբերություն է լինում, կա ճիշտ է, կա եւ կա սխալը, կա, եւ դու նայում ես ասում ես չսպասի նայեմ ով է հաղթում։ Այստեղ գալիս այդ շահը, երբ որ ասում են հայկական շահ վգտա բառը, շահ, դու նայում ես աղբյուր ասում ես սպասի, տեսնենք որտեղ է, որտեղ չար ունեմ ես, որտեղ խուրդ եմ ես իմ մանետը, որտեղ խուրդ եմ, որ ավելի շատ բան մտնի իմ գրպանը։ Այսպես պետություն չեն կառավարում, եղբայր։ Դրա մասին լավ Վախր այդ բաներն է չինեն, Տամերլանը ինչ որ քաչեմիշ է, որ քաղաքը գրավելուց սկսե չէ, այդտեղ մեջը քսե բաներեք, ով որ իմ կողմից է, դու գտներ ինքներդ որոշեք հարցերը, դուրը բացեք ես կամ ձեզի լավ գնայեմ։ Նոնք այդ կեսը կիսվինգը, կեսը նոնց կմորտեն, սոր դուրը կբացենք ու կա իրան քսե որ իրար են մորտե, եկուս մյուս որ մեզ է կմորտեն, էլի, դա մեզ որանց աղին մորտեք է։ Լոգիկան է դելի դե ոնց նստես նայես կտեղով հա նստես նայես թե ուսա գիտես մենք առիթ ենք տալիս հասկանում ես մենք ինքներս առիթ ենք տալիս որպեսզի դրսի մարդիկ մեզ չհարգեն որպեսզի սիլնի միրեսիվո իրանք մեզ վերաբերվեն համահարանքով շատ մարդիկ ասում են սա ֆեյլ ինչ որ պետություն է հա այնպես չէ որ իրանք շատ սխալ են ասում այս ինչ է նշանակում դու այդպես մտածես ու այդպես հրապարակես այդպես արտահայտություն անես Սեք կերտամ սապոք շփրտել պասորստվայի վրա չի դեմես կենեն հետո եկսեն ռուսները մեզ բան չոքնեցի այդ աջան դու տեղի չկպատյազես էլի սա որ հարևանիդ գիքերտեսա իրանք պարտավոր է կաքսեսը հարևանիդ քսես չելար ինչ պաշտպանես կամ այդ մեդը չէ որ կսեմ ասենք ընտանիքի մեջ դու ես կինը դե պապա դե հիմի դու ինչա մեդես կնա մեդես դե պապայա մեդես դե երեխա մեդես դա ես չգիտեմ այդ բառը երևի նախկինում չենք ունեցել մենք մեր բառարաններում այդպեսի բառ չենք ունեցել դա երևի քաղաքական այս արհեստական ստեղծված բառ է օրինակ նույն կերպ ստեղծ արհեստական բառ կա ասում են դու ընդդիմություն ես թե դիմություն բառ գոյություն չունի դեմ Եվ ընդդեմ, դա նույն բանն է, ընդդիմությունը դիմության հակառակը չի, հասկանում ես, բայց մենք ստեղծել ենք, ընդդիմություն ես, թե դիմություն ես, կարծես դիմությունը դրա հակառակն է, էլի արհեստական ստեղծած բառեր են, ու այդպիսի բառեր շատ կան, այս սա արդեն խոսում է մեր
ցածր կրթական մակարդակի վրա, տես, ես երբ որ խոսեցինք մի օրինակ էլ բերեմ, հա։ Կներես ընտադեմ միտքդ բայ որ շարունակես այդ ցածր կրթական մակարդակ այն օրը մեկ իմ հետ խոսամ քսեմ այ տղա ջան գնա մի հատ կարտա էլի ինչ խե հետո խոսա դու եկել ես օտի սպանք քսեմ դիքի կարտալ պետք չէ քսեմ ինչի պետք չէ ես մսել սախքի Այն չենք արել ինչ բացատրես հա ես իրան ինչ ինքը գոզեր դու իր հետ լուրջ բան վարես էլի դիսպուտ բա ինչ վարես եթե այդ մարդը չդորսել չի բանա երկրակունդը ֆրագա արևի շուրերի ապացուցիոր երկրակունդ Դե դա իրան օգուտ չի տալիս հիմա այդ մարդը ասում է դա ինձ ինչ է տալիս ինչ քյար ունեմ ես այդտեղ ես այդտեղ ինչ քյար ունեմ հա այդտեղ դե մեր դպրոցները սարքել էին Արտաշրջան մեր դպրոցները ինչ էին սարքել Մի տարիներ շարունակ ուսուցիչները, տնօրենները, հիշում ես ասենք, եթե մարդը ապրիլի 2-ին ընտրություն է կեղծում, ուսուցիչ լինի տնօրեն մասնակցում է կամ կեղծման process-ին, եւ 20 օր հետո գնում մասնակցում է ցեղասպանության զոհերի հիշատակին, դա արդեն դա դերասանություն է, հասկանում ես, սա դերասանություն է։ Դրա համար հազարավոր մարդիկ չեն ուզում այդ դերասանությանը մասնակցեն։ Թուրքերը կներես ընտադեցի ուրեմն 2000 դու հիշում ես 2008 թվականին Թուրքիայի պրեզիդենտը եկավ Հայաստանի Հանրապետություն հայերը ես չեմ ասում պիտի ձվերով դիմավորեին հա բայց հայերը մեկից Արարատ լեռան նկարներ հանեցին ֆուտբոլիստների մարզաշապիկների վրայից հիշում ես չէ մի հանդիպում էստեղ տեղի ունեցավ իհարկե Հայաստանը եւ Թուրքիան այդ ադբորոշնի ցիկլում անգել էին նույն ենթախմբի մեջ հայերը հա Հայերը որոշում են, որ պիտի հանեն Արարատ լեռան նկարները ֆուտբոլիստների մարզաշապիկների վրայից եւ վերջերս էլ ու դրանից հետո իմիջիայլոց մի հատ հանեցին Երևանում, հետո մի հատ գնացին Բուրսայում, եթե չեմ սխալվում, պատասխան հանդիպումը տեղից, մի հատ Բուրսայում հանեցին, էլի եւ եղավ 15 տարի, մեկը մյուսի վրա է գցում, հա, եւ նույնիսկ հանրապետականների այսպես կոչված կռուտիտներին տվեց անցավ Գեգամ Մանուկյանը Երկու օր առաջ ընդամենը պարլամենտում ասում է դա ասում է եղել է պատահականություն որ Արարատ լեռան նկարները հանել է։ Դաշտակն է ասում դա։ Լվացինք ջնջեվա ու դա ասում է մի ուժի ներկայացուցիչ, որը իրեն վերագրել է այսպես կոչված պայքարի ջաթագովներից մեկն է, հայկականության, էլի քաղաքականություն գնաց, բայց ոչ սա կարևոր է։ Սա քաղաքականությունը այս պատմական բան է, ես ասում։ Իսկ հрьяաները, ես հիշում եմ, երբ որ Շոլցը իջավ բան, մի քանի տարի առաջ էր, Շոլցը կանցլեր Շոլցը իջավ Թել Ավիվի օդանավակայան իջավ, բանից իջավ, ուրեմն նուսա իհարկե Գերմանիայի առաջին վիզիտը չէր բան Թել Ավիվ, բայց ամենայն դեպս մարդկանց ձեռքը հնարավորություն կար արեցին։ Իմիջիայլոց այդ վիդեոն կա YouTube-ում։ Օդանավից իջավ եւ Շոլցը պարկեց մեկից գետնին, ասեցին воздушная тревога։ Բոլորը պարկեցին գետնին։ Սա է պետությունը։ Պետությունը սա է Արտաշես։ Դու չես կարող պետություն, մրցունակ պետություն նամանավանդ այսպիսի տարածաշրջանում ունենաս առանց հզոր հետախուզական ծառայության եւ առանց կարևոր է հետախուզական ծառայությունը, կարևորը լրջագույն դպրոցական համակարգ, կրթական առաջին հերթին դպրոցական համակարգ։ Վերցրեք մեր դպրոցական դասագրքերը, խոսեք абսուրդ է, սարսափելի բան է, սարսափելի ուղղակի։ Դրա համար մենք ունենք այն վիճակը, ինչ որ ունենք։ Փարիզում, Ֆրանսիայում կներես, ուրեմն վերջին դասարանում լիցեի, չեն ասում լիտերատուրա, այնտեղ անցնում են բան, փիլիսոփայություն։ Եվ այդ փիլիսոփայության քննությունը վերածվում է Ֆրանսիայում համաֆրանսիական միջոցառմանը վերաբերում եւ 15-16 տարեկան պատանիներին, ովքեր նոր կյանք են մտնում, իրենց հարցեր են տալիս, ենթադրենք այսօր կարող է օրինականությունը հանդուրժել բռնություն, այսպիսի հարցեր են տալիս փիլիսոփայական ենթատեքստ ունեցող ազատության վերաբերյալ, դեմոկրատիայի վերաբերյալ, արդյոք կարելի է հանուն դեմոկրատիայի օրենքներ խախտել, հա, եւ լիցեիստները պիտի այդ հարցերին պատասխանեն դուրս գալով ոչ թե իրենք սեփական կարծիք չեն կարող, իրենք պիտի հղումներ անեն։ Պլատոնին, Արիստոտելին, չգիտեմ, այսինքն իրենք պիտի կարծացած լինեն։ Հա, այսինքն այսպիսի համակարգ են ստեղծում մարդիկ, որպեսզի այդ մարդիկ վաղը մյուս օրը կարողանան մրցունակ բժիշկ դառնալ, ինժեներ դառնալ։ Իսկ մենք ինչ ենք ստեղծում։ Եվ այստեղ կապ չունի, այստեղ ոչ հрьяան կապ, հрьяան է մեղավոր, ոչ թուրքն է մեղավոր։
առավել եւս ոչ ռուսն եմ եղավոր, ոչ այդ այլ պապուասն եմ, սա մեր կոնկրետ անձնական պատասխանատվությունն է։ Դու նայի բաները մեր դեպուտատներին նայի։ Դեպուտատներին նայի արդեն էլի եկան քաղաքական, բայց դրանց նայի Արթուր ջան, դայի ես բանը հակին տևեց արդեն ես հույսով եմ մեր խոսակցությունները փիլիսոփայական բանով էլի մենք էլի շարունակենք մի հատ առաջինը փորձենք տեսնենք ինչ կստացվի եզրափակելով այս թեման ինչ կուզեի ասել ժողովուրդ ջան ֆոբիան աննորմալ վիճակ է, այսինքն հոգեկան հիմա իմ կարծիքը սկսում, չնայած մենակ իմս չէ, երևի որ վերցնես բառարանը մեջը կարտաս ֆոբիա բառը կստակ որ մի կանոր, այսինքն մեղքը գցել այն ազգի վրա կամ այն ազգի վրա, ինչ պատահեց, այդտեղ մեկ է սկսել Եվրոպան է մեղավոր, մեկ պեջ բան, մենք նստած հաց ու սոխ կուտեինք, ես ուրիշ կարծիք եմ, այն ազգերը ավելի ուժեղն են, որոնք որ ասիմիլյացնեն իրանց մեջ, իրանց հարևաններին, դες պարսիկները հայերին տանեին իրանց մեջ բանկեն են, ռուսները ինչքան ազգ են ասիմիլյացրել, չէ, հզոր իմպերիա են տանել, մարդ նոր ինքը իզոլյացիայի մեջ կգնի, այսինքն ես հարևանս լավը չէ, բայց սա մեղավոր է նոր ես սոված եմ, այդ մարդը թուլնագ է, մարդը պիտի հագարակը, պիտի օգտվենք կամ մենք տեսենք անգլերեն չիմանանք, ռուսերեն չիմանանք, գրականություն ինչ կարտա, ինչ իմանանք մարդկային արժեքներից, հագարակը մենք պիտի ցերտենք ինչքան հնարավոր է շատ լեզու իմանանք, ինչքան հնարավոր է շատ ազգերի հետ մերը ունենալով իրանց բանն ենք, մեր մեջ ասի, մենք իրանց չծունենք, իրանց ինչ որ մեր գյումրին վար օրինակ է, էլի երբ որ երկու արժեք իրար կմիանա, չէ, սիներգիայի էֆեկտը կարաճանա, ուսենք երկուսն իրար հետ ավելի զիպ բան կստեղծեն, քան թե ամեն մեկը առանձին եթե աշխատեր, չէ։ Այս քաղաքի նայեք, տեսեք ինչ է ստեղծվել, էլի, այս բան չեղա դարդակ տեղի վրա, մի հատ հրաշք է ստեղծվել։ Եթե կուզենս երկու բան եզրափակիչ ինչ ասեմ, պետք է այս բանից դուրս գալու, չեմ ասում միակ, բայց ճանապարհներից մեկը կրթվել է պատմություն կարդալն է, փիլիսոփայություն կարդալն է, փիլիսոփայական գրքեր կարդալն է, մենք ինքներս մեր մասին կրոնական գրքեր կարդալն է, մեր հրաշալի arczepiskopos-ը ով մեզ շատ եմ հարվում, ինքը շատ ճիշտ է ասում է, որ ասում է մենք ֆորմալ առումով ենք քրիստոնյա, միայն ֆորմալ առումով ենք քրիստոնյա, իմիջայից նույն ֆորմալ առումով իսլամ, նաև ադրբեջանցիներն է վերաբերվում։ Ես մի անգամ ասել եմ, որ հայերի ու ադրբեջանցիների կոնֆլիկտների պատճառը իրենց նմանությունն է եւ մենք շատ նման ենք իրար։ Ես մի անգամ վերջերս սոցիալական ցանցում առիթ եղավ, սա էլ ասեմ ու վերջացնենք, առիթ եղավ շփվեցի մի ադրբեջանցու հետ, ով ինձ կորոնական բանի համար, քրիստոնյանց համար ձեռ արավ, ասեց խաչի, քրիստոնեության ասում եմ, լսի, բանը ուրեմն դու ձեր սուրբ գիրքը Ղուրանն է, չէ՞, ինչքան գիտեմ, ասում է, ուրեմն իսլամադավանների համար բազմաթիվ են великий prorokները, բայց 5 prorok կա, ըստ Ղուրանի։ 5 prorok կա, великий prorok, 5 великий prorok, որի մեջ մտնում է Իսա իբն Մարիամը։ Ասում եմ, ընկեր ջան, Իսա իբն Մարիամին դու ինչպես կարող ես ծաղրես, իր ուսմունքը ծաղրես, եթե ձեր Ղուրանի մեջ այդ մարդը великий prorok է, եւ երբ որ այսպեսի ճիշտ բան ես ասում, ցանկացած տգետի, ինքը մեկից զգաստանում է, այսինքն կրթությունը դա ուժ է, եւ հիմա բանը կրթությունը նորաձև չի կարող լինել, այն ինչ որ սրանք են ասում, կրթությունը դա ուժ կարող է տալ, ինքը կարող է ոչ պոպուլյար լինել, կրթված մարդուն կարող է ծաղրեն, հեգնեն, չգիտեմ, օստրակիզմի ենթարկեն, բայց դու պիտի իմանաս ինչ է ներկայացնում քրիստոնեությունը, ինչ է ներկայացնում իրենից իսլամը, որովհետև էլի մեր հրաշալի arczepiskopos-ին պիտի մեջբերեմ, ասում եմ, այդպես է թվում, որ մենք շրջապատված ենք 4 տարբեր ազգերով, մենք շրջապատված ենք իրականում մեկ ազգով, արևմուտքից Թուրքիայի, արևելքից Թուրքիայի, հարավում Պարսկաստան, Պարսկական Ադրբեջանն է, վերևը հյուսիսում թուրքեր են էլի, բայց դու պիտի իմանաս որտեղ ես ապրում, դու պիտի իմանաս, եթե պետք է իրենց լեզուն պիտի իմանաս, իրենց դավանանքը պիտի իմանաս, իրենցից լավ պիտի իմանաս, որպեսզի կարողանաս այստեղ ապրել, այլ պարագայում չկա եւ որպեսզի կարողանաս լինել ճիշտ քրիստոնյա, առանց հեգնելու ուրիշների ուսմունքները, դավանանքները, Աստվածը եւ այսպես շարունակ։
Շատ շնորհակալ եմ, շնորհակալ։ որ հարգեցիր եկար Արթուր։ Հույսով Շնորհակալ եմ եմ, մեր այս սիրով, հանդիպումները կշարունակվին։ Բանը շատ մեծ հավանականությունով մենք այս հաղորդաշարը կշարունակենք, պրոստը մտածել է պետք Ինչ ինչ որ ֆորմատով հաճախ։ Սիրով, Շնորհակալ եմ։ սիրով։ Շնորհակալ եմ։